Գիտեմ, որ դուք Սրբազանի քույրն եք, դատավորը այսօր որոշեց 2 տարի ժամկետով ազատազրկել Սրբազանին, ինչ կասեք, այս որոշումը սպասելի էր։ Արդեն ասել եմ։ Աղջիկս, ներից ինչ եք սպասում։ Ամբողջ Աչապայան ազգը հիմա ճգնաժամի մեջ է։ Մեկ դարերով եկած ազգ ենք ու այսպեսի բան մենք չէինք սպասում, որ ինչ որ մի հատ խոսք հանձնող պետքա դատի արքեպիսկոպոս մարդու։ Ինչ ասեմ, հիմա մենք ների իշխանության տակ ենք ապրում, այո, մենք սպասում ենք, ես էլ եմ ասել, որ մենք սպասում ենք, մենք հույս չունեինք, որ ինքը իրան բասկը թողնեն, բայց ինքը վատառող չէ, ախր։ Ինքը վատառող չէ, դուք իրան մի նայեք, որպես այդպես խրոխտ խոսում եմ։ Չգիտեմ, ինչ ասեմ։ Հաստաբանական թիմը որոշել է բողոքարկել վճիռ։ Բողոքարկել, հա, կբողոքարկեն, հետո վերաքննիչ, հետո չգիտեմ ուր, բայց նույն սիստեմի մեջ են ապրում, նույն մարդիկ են դատելու իրան, նույն տեղից է գալիս այդ հրամանը։ Ինչ վերաքննիչ, ինչ բան, դուք հավատում եք։ Արդյունքին հավատում եք, որ փոփոխություն կլինի։ Շատ քիչ երևի, շատ քիչ կփոփոխեն, երևի մինչև ընտրությունները կպահեն Սրբազանին, հաստատ կպահեն, մինչև եկող տարի հունիս, դրանից հետո թե իր առողջականը դիմացավ, կերկարացնի, եթե չդիմացավ, արդեն չգիտեմ, ես ինչ ասեմ, մենք վատ ժամանակ, այո, ես իր հորաքրոջ աղջիկն եմ, հիմա մենք ինչ ասեմ, շատ եմ ասել, շատ ենք լացել, շատ ենք իր մասին մտածում, մեր ազգի առաջնորդն է, մեր ազգի հոգևոր հայրն է ինքը, բան չունեմ ասելու են։ Շնորհակալ։